Շարունակում են գլխավոր իրադարձությունների զարգացմանը հետևել առաջին լրատվականի ուղիղ եթերում բարև ձեզ տաղավարում աշխատում է Վալոդիա Մուշեղյանը հյուրընկալել եմ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Լիլիթ Ստեփանյանին բարև ձեզ Տիկին Ստեփանյան բարև ձեզ Մի շատ կարևոր լուրից եմ ուզում սկսել որը այսօր սոցիալական ցանցերում արդեն բում է արել Երկի շմոլորակի ուղեծիր է 3 դուրս բերվել Հայաստանի Հանրապետության առաջին տիեզերական արբանյակը։ Իհարկե որոշ մեկնաբանություններ կային այն առումով, որ ուշացած է, բայց ինչպես ասում են լավ է ուշ քան երբեք, ինչ առումով ուշացած, որովհետև Ադրբեջանը արդեն վաղուց 2013 թվական, 17 թվական ուներ նման արբանյակներ եւ 44 օրյա պատերազմում այն լայնորեն օգտագործել է ընդդեմ Հայաստանի։ Կարևորությունը շեշտենք այս լուրի, որովհետև իսկապես շատ կարևոր է, այնուհետև անցնենք այլ հարցերի։ Շնորհակալություն հրավերի համար։ Իսկապես այսօրը կարելի է պատմական համարել Հայաստանի Հանրապետության պատմության մեջ, որովհետև փաստորեն Հայաստանի Հանրապետությունը երեկ ունեցավ իր արբանյակը տիեզերքում։ Շատ կարևոր եմ համարում նշել, որ տարածաշրջանում մեր երկու հարևան պետությունները փաստորեն վաղուց ունեցել են արբանյակներ, ընդ որում Վրաստանը ունի 3 արբանյակ, Ադրբեջանը ունի 2 արբանյակ, իսկ մենք փաստորեն 3 կամ ավելի շուտ այսօր նոր ունեցանք մեր առաջին արբանյակը։ Ասել, որ սա բավարար է Հայաստանի Հանրապետության համար կամ մենք բավարարվելու ենք միայն այս մեկ հատով, բնականաբար ճիշտ չէ, մենք շարունակելու ենք ուժերի հարաբերակցության տեսանկյունից հավասարվել եւ ավելացնել տիեզերական արբանյակների թիվը։ Շատ կարեւոր եմ համարում նշել, որ այդուք նշեցիք ձեր խոսքում, որ մեր երկու հարևան պետությունները 2012-13 կամ տարբեր տարեթվերին իրենց արբանյակները ունեցել են տիեզերքում, որոնք նրանց ամենատարբեր ոլորտներում հսկայական ծառայություններ են մատուցել այն ժամանակահատվածում, երբ այսօրվա անդիմությունը, որ այդ տարիներին եղել է իշխանություն, զբաղված էր պարզապես բանակը թալաներով, զբաղված էր բյուջեն թալաներով, զբաղված էր բիզնեսը կես անելով եւ զբաղված էր բիզնեսի համար ստեղծելով ամենատարբեր ոչ բարենպաստ պայմանները, որպեսզի ոչ միայն մարդիկ չբերեին եւ այստեղ բիզնես չունենային, այլ նաեւ իրենց բիզնեսով հանդերձ Հայաստանի Հանրապետությունից դուրս գային։ Կամ ինչպես դուք ձեր խոսքում նշեցիք, ավելավ ուշ քան երբեք եւ մենք շարունակական ենք դարձնելու այս կարևոր ներդրումները մեր երկրի զարգացման մեջ եւ ես սա կարող եմ նաեւ դիտարկել բանակը արդիականացնելու եւ ընդհանրապես մեր ռազմական գործողությունների համատեքստում մենք դա մեր քաղաքական հանձնառությունն է եւ ինչպես մենք բանակաշինության հարցում փոքր բայց ամուր քայլերով առաջ են գնում սա կարելի է համարել առաջին քայլը այս ասպարեզում Ձեր իշխանության հասցեին ամենակոշտ քննադատությունը այդ առումով է, որ դեռևս տեսանելի չեն այն բարեփոխումները, որոնք իշխանությունը հանձն է առել 44-րդ պատերազմից հետո բանակաշինության գործում։ Օրինակ այս առումով պարբերաբար հարց է հնչում պաշտպանության նախարարին, թե ինչ քայլեր կարող եք ներկայացնել։ Մենք հիշում ենք, որ պատերազմից հետո Հայաստանի իշխանությունը հայտարարեց, որ մենք ռուսական մոդելով շարունակելու ենք բարեկարգել մեր բանակը, բայց եթե ձեր կարծիքն է մասնավորը մենք եթե մենք տեսնում ենք որ ռուսական զենքն այսօր ի վերջո ռուս-ուկրաինական պատերազմում պարտվում է մենք շարունակում ենք այդ ուղեծրով մեր բարեփոխումները ինչ տվյալներ գիտեք թե որոշակի առումով փորձում ենք դիվերսիֆիկացնել Զենքերի տեսակների հետ կապված ձեր հարցին ես բնականաբար չեմ կարող պատասխանել, սակայն կարևոր եմ համարում նշել, որ այս հանձնառությունը եւս մեր ամենօրյա ուշադրության կենտրոնում է, բնական է որոշ աշխատանքներ չեն երևում, բայց ոչ թե չեն արվում, որ չեն երևում, այլ չեն երևում, որովհետեւ այդպես է պետք, բանակի հետ կապված ցանկացած կարևոր ներդրում, ցանկացած կարևոր գործողություն կամ գործողությունների ծրագիր պարտադիր չի, որպեսզի լայն հանրությանը հասանելի լինի, կարևորը որ նրանք վերջնարդյունքին ականատես լինեն։ Սրա հետ կապված շատ կարևոր եմ համարում, օրինակ պայմանագրային զինծառայողների աշխատավարձի վերանայումը, կա նախագիծ, որ օրինակ այս ամառվա ընթացքում երամսյա հավաքներ են տեղի ունենալու, որին մասնակցելու են բացառապես պայմանագրային հիմունքներով ծառայող մեր բոլոր քաղաքացիները, զինվորականները, որի արդյունքում բնականաբար լինելու են որոշակի ստուգողական, այսպես ասեմ, նորմատիվների հանձնում, որի արդյունքում բոլոր նրանք, ովքեր կկարողանան համապատասխանել ստեղծված կամ սահմանված չափանիշներին, կշարունակեն իրենց աշխատանքը ավելի բարձր աշխատավարձով, բոլոր նրանք, ովքեր չեն կարողանա հաղթահարել, բնականաբար պետք են մենք նրանց առաջարկեն գտնել այլ աշխատանք։ Սրան զուգահեռ նաև շատ կարևոր է, որպեսզի հանրակրթական ուսումնական հաստատություններում օրինակ վերանայվեն կամ այլ հիմքով դասավանդվի նախնական զինվորական պատրաստվածությունը, որ մեր խոսքում տարածվել ավելի շուտ ռազմագիտություն առարկայով
Այստեղ էլ բանակաշինության առաջիկ հայլը մենք դնում ենք դպրոցում, ուսումնական տարվա ընթացքում սովորողները ստանալու են տեսական գիտելիքներ, իսկ արդեն ամառվա ընթացքում բանակումների կազմակերպվածության միջոցով արդեն սովորողները գործնական իրենց տեսական գիտելիքները գործնականում ավելի հմտացնելու, զինվորական կյանքին ավելի մոտ լինելու եւ ընդհանրապես բացօթյա տարածքում կողմնորոշվելու կարևոր հմտություններ եւ կարողություններ են սովորելու։ Սրա փորձը մենք ունենք նախկինում, նախորդ տարի մենք պիլոտային ծրագիր ենք ունեցել, որը հրաշալի արդյունքներ է տվել եւ բնականաբար այս տարի շարունակելու ենք։ Դրան զուգահեռ մենք որոշակի փոփոխություններ ենք իրականացնում ուսումնական ծրագրերի վերանայում, ենք իրականացնում ռազմական ինստիտուտներում, մասնավորապես Մոնթե Մելքոնյան, Վազգեն Սարգսյան, իսկ Զենքի հետ կապված ձեր կողմից հնչեցված հարցին ես կարծում եմ ավելի ճիշտ կլինի, որ պատասխանի համապատասխան գերատեսչության ներկայացումը։ Շատ բարի, Տիկին Ստեփանյան, այսինքն գործընթացը կա, պարզապես դեռևս տեսանելի չէ, դա ֆիքսենք։ Ես ուզում եմ առանձնանալ ձեր խորհրդանական գործընկերներին։ Իդեպ այս Արբանյակի վերաբերյալ կես կատակ ենթադրում եմ հայտարարել էին, որ սա իշխանություն արել է, որպեսզի հետևի ընդդիմության գործողություններին, բայց դա թողնենք մի կողմ։ Իշխան Սաղաթելյան ազգային ժողովի փոխոստնակ հայտարարել է, որ հաջորդ շաբաթ պատրաստվում են խորհրդարան վերադառնալ, իդեպ նրանք այս անգամ էլ չեն մասնակցել Աժե Քարոյանի ստերին, բայց ավելի վաղ հայտարարել են, թե միայն Փաշինյանի հրաժարականի օրակարգով են գալու խորհրդարան։ Ինչպես կգնահատեք այս քայլը, սա նահանջ է, հա, սեփական գործողություններից կամ սեփական նպատակներից։ Կարծում եմ շատ բնական է, որ ընդդիմությունը պետք է որոշակի ուղիներ եւ միջոցներ փնտրեր, որպիսի ավելի, այսպես ասեմ, հիմնավոր եւ օբյեկտիվ դարձներ ազգային ժողովի իր վերադարձը, որովհետեւ փողոցում մնալը ըստ էության նրանց այսպես ասեմ կանխատեսումները այդպես էլ իրականություն չդարձրեց, հանրային պահանջը, որ իրենց ցանկությունները, որը նրանք փորձում էին հանրային պահանջի հիմքով ձևակերպել եւ ներկայացնել իշխանություններին, այդպես էլ տեղի չունեցավ, քանի որ հանրային աջակցություն նրանք այդպես էլ չունեցան, սոցիալական հենարանը նրանց բավականին թույլ էր, սա խոսում է այն մասին, որ նրանք նախ հրաժարվեցին փողոցները փակելու մտադրությունից, որովհետեւ 5 հոգով փողոցները փակում էին, հաջորդ 50 հոգին գալիս էին եւ բացում էին փողոցները։ Մյուս ավելի կարևոր նկատառումը այս ամենի վերաբերյալ այն է, որ նրանք հրաժարվելին մարզային այցելություններից, 1-2 մարզային այցելությունները ցույց տվեցին, որ մարզերում էր առանձնապես ոգևորված չեն եւ խնդիրներ են ունենում մարզերում։ Ընդհակառ, այո, մարզերում նրանք շատ ավելի լուրջ խնդիրներ ունեցան, որովհետեւ նրանք առերեսվեցին, բախվեցին այն բոլոր խնդիրների հետ, այն իրենց համար դառը իրականության հետ, որ նրանք որպես ժառանգություն թողել էին իրենց իշխանության տարիներից ի վեր, իսկ մարզերում ապրող մարդիկ իրենց խնդիրներ ունեն, իրենց հարցերն ունեն եւ նրանք հասկանում են, որ վերջի 3-4 տարում ցանկացած համայնքի համար շատ ավելին է արվել, քան դրան նախորդող 20-25 տարիների ընթացքում եւ ես տեսանկյունից խափել քաղաքացուն բնականաբար այդքան էլ հեշտ չէ, որքան էլ որ դրանք ուղեկցվեն պաթետիկ խոսքերով, որքան էլ որ դրանք ուղեկցվեն ռազմահայրենասիրական խոսքերով եւ ամենակարևորը նրանց ընդրած վերնագրով, որովհետեւ հասնել Վանաձոր 50-60 հոգով, բարձրանալ բեմ եւ ասել ողջույն Արցախ, ես կարծում եմ դա առնվազն ոչ adekvat քաղաքական գործ չի տպավորությունը, որովհետեւ առաջին Վանաձորը դա դեռ Արցախը չէ եւ երկրորդ, եթե Վանաձորում ողջունում են արցախցիներին, դա խոսում է մի բանի մասին, որ փաստորեն նրանք իրենց հետ բազմաթիվ արցախցիներ են տարել այնտեղ եւ հասկանալի է, որ նրանք պետք է վերադառնային Արցախ քաղաքացիների մեծ մասը արցախցիներ են, այս հանգամանքին ինչպես եք վերաբերվում։ Անկեղծ ասած, նրանց ընտրած վերնագիրը «Փրկենք Արցախը» իրականում ուղիղ առնչություն ունի Արցախցու հետ եւ բնականաբար բոլոր արցախցիները չեն, որ սկզբից ի վերջ կամ ամբողջ բովանդակային այս խնդիրներին տիրապետում են եւ հասկանալի է, որ դիպչում են նրանց համար ամենակարևոր, ամենանուրբ նյարդին, բաց նյարդին եւ մարդիկ այսպես խոճապահար մտածում են, որ այսօրվա իշխանությունները, եթե ոչ այսօր, ապա բաղը պետք է հանձնեն Արցախը, որը բնականաբար իրականությանը չի համապատասխանում եւ այս մասին մենք պարբերաբար բոլոր հրապարակային մեր ելույթների ժամանակ վարչապետից սկսած մինչև կառավարության անդամ, մինչև ազգային ժողովի պատգամավոր, ասում ենք, որ որևէ մեկը չի պատրաստվում Արցախը զիջելու, որևէ մեկը չի պատրաստվում Արցախը թողնելու Ադրբեջանի կազմում, մենք պարզապես փոխել ենք մեր առաջնահերթությունները Արցախի հարցում։ Եթե նախկինում Արցախի հետ կապված բոլոր բանակցությունները կամ հանրային խոսքերը հիմնված էր Արցախի ինքնորոշման կամ Արցախի կարգավիճակի վերջնական լուծման համար, սակայն շարունակաբար անտեսվում էին Արցախցու անվտանգության երաշխիքները, ապա այսօր մենք, այսպես ասեմ, առաջի կետը բերել ենք
երկրորդ կետ, երկրորդ կետը դարձրել ենք, այո, բխեցրել ենք, ոչ միայն մեկը մյուսին չի հակասում, այլ ընդհակառակը մեկը մյուսին լրացնում է, և մենք սրանով ենք առաջ գնալու, և սա ևս մեկ առիթ է, որպեսզի ես նաև խոսեմ և դիմեմ միջազգային հանրությանը, որ արցախցին նույնպես մարդ է, արցախցին նույնպես ունի իրավունքներ և ազատություններ, արցախցին նույնպես ուզում է ապրել, արարել իր պատմական հայրենիքում, և շատ կարևոր է այստեղ միջազգային հանրության դիրքորոշումը, ինչպես նաև Մինսկի խմբի համանախագահության այս ֆորմատով գործունեությունը և հենց այս ֆորմատի ներքո Արցախի հիմնահարցի քննարկումը։ Եվ վերադառնամ ձեր հիմնական հարցին, հասկանալի էր, որ ընդդիմությունը ինչ-որ մի օր, ինչ-որ մի ժամի որոշելու է, որպեսզի վերադառնա ազգային ժողով, ինչն էլ նրանք հնչեցրեցին, սակայն բավականին հետաքրքիր էր նրանց այս կոնտեքստում հնչեցրած միտքը, եթե թույլ տաք կրկնեմ, հա, դե եթե տղային թող գան, այսպիսով նրանք ի սկզբանե փաստորեն դրել են նշաձող, որ իգական սեռի ներկայացուցիչները թերևս չպետք է մասնակցեն, ոչ միայն իրենց ֆրակցիայի, այլ նաև մյուս ֆրակցիաների, այս պարագայում նաև պատիվ ունեն ֆրակցիայի և մեծամասնության քաղաքացիական պայմանագիր կուսակցության կին ներկայացուցիչները, սա որևէ լավ բանի մասին չի խոսում։ Մասնակցել եք, որոշում ունեք, այս պահին որևէ որոշում չունենք, անկեղծ ասած, որովհետև դա դեռ նիստերի օրակարգ չի մտել, կմտնի նիստերի օրակարգ, կծանոթանանք և վերջնական որոշում կունենանք։ Բայց այնպես չէ, որ միանգամից մերժելու եք, որովհետև կարծես թե քայլ անում է ընդդիմությունը, կապ չունի։ Այս պահին որևէ մեկնաբանություն չունեմ, էլի եմ ասում, որովհետև սա առաջի դեպքը չէ, երբ ընդդիմությունը նախաձեռնում է, ձեռնարկում է արտահերթ նիստ կամ հերթական նիստերի քարոյայում ինքը որոշում է, որպիսի ինչ-որ մի թեմայով հանդիպում ունենք այս կամ այն գերատեսչության ներկայացուցիչի հետ, և որքան էլ զարմանալի է, հենց իրենք չեն ներկայանում այդ նիստին դարձյալ ներկայանում ենք մենք, դարձյալ հարց ու պատասխանի մեջ հրավիրված պաշտոնյաների հետ խոսակցություն ենք ունենում ենք, և այս տեսանկյունից անկեղծ ասած նրանց այս ցանկությունը դեռևս ես լուրջ չէի ընդունի, որովհետև նախորդ փորձը ցույց է տվել, որ իրենք կարող են նախաձեռնել արտահերթ նիստ, և հենց իրենք չներկայանալ արտահերթ նիստին, սակայն հետաքրքիր է, որ այս ամենի համատեքստում նաև պարոն Իշխան Սաղաթելյանը, նեղություն, ընկեր Իշխան Սաղաթելյանը դարձյալ նոտաներով է խոսում, վերջնագրի լեզվով է խոսում մեր հետ, եթե տղային թող գան և այլն և այլն, որը ինձ հիշեցնում է ժողովրդական չարի վերջը պատմվածքը, այն որ հրենկացի նսրած գնամ բերեմ ծառը կտրեմ։ Ես կարծում եմ, որ այս խոսակցությունը որևէ կառուցողական տեղ չի տանելու, և ես կոչ եմ անում, որպեսզի նրանք վերադառնան իրական դաշտ, քանի որ առիթ է նշեմ, ընդդիմության շարքերում մենք ունենք օրենսդիր գործունեությամբ զբաղվող և իսկապես օրենսդիր աշխատանքը հարգող բազմաթիվ գործընկերներ, ովքեր այսօր մանդատը ստանալուց հետո զբաղված են ոչ թե քաղաքացիների կյանքը բարելավելու, ոչ թե նախագծեր ներկայացնելու կամ ներկայացված նախագծերի վրա աշխատելու իրենց օրտված մանդատով, այլ օրինակ զբաղված են, չգիտեմ, կառավարության աստիճաններին կարմիրներ գցելով, կամ զբաղված են ոստիկանի, չգիտեմ, պագոնը պոկելով, կամ զբաղված են մի ուրիշ անիմաստ անպտուղ աշխատանքով։ Մարդիկ խորհրդարանն են վերադառնում, ինչպես կառուցողական աշխատել այդ մարդկանց հետ, եթե նման վարկագծով մարդիկ, այսօր մենք փողոցում տեսնենք իրական դեմքերը, հա, այդ քաղաքական որոշ ուժերի ներկայացուցիչները, հիմա ինչպես եք պատկերացնում կառուցողական աշխատանքը։ Գիտեք, ձեր ասած հարցը ունի երկու կողմ, մի կողմից հրաշալի է, որ նրանց ձայն տված քաղաքացիները տեսնեն, թե իրականում ինչպիսի տարբերություն ունեն իրենք գործունեության քարոզարշավի ընթացքում իրենց հնչեցրած մտքերը, իրենց նպատակները, ծրագրերը ինչպիսին էին կամ իրենք ինչ շեշտադրումներ էին անում, և փաստորեն ազգային ժողով հայտնվելուց հետո նրանք ինչ են ցույց տալի։ Սա շատ կարևոր է նախ իրենց ընտրազանգվածի համար, որպեսզի նրանք վերջնական եզրակացություններ անեն։ Մյուս կողմից, գիտեք, խնդիրը իրենցն է, որովհետև մեծամասնությունը մենք ենք, մենք ունենք քաղաքական հանձնարարություններ, մենք ունենք կառավարության հնգամյաց ծրագիր, որը հաստատվել է ազգային ժողովի կողմից, և մենք առաջ ենք գնում։ Մենք ռեֆորմներ ենք պատրաստվում անել և սոցիալական ոլորտում, և առողջապահության ոլորտում, և կրթական ոլորտում։ Չեն խանգարում այս մարդիկ։ Բացարձակապես չեն խանգարում այս մարդիկ, ուղղակի միակ խնդիրն է, որ նրանք շարունակում են ստանալ աշխատավարձ, անհասկանալի ինչի համար։ Բացակա պատգամավորների խնդիրը կարծես պետք է գա օրակարգ ազգային ժողովի, խոսնակ Ալեն Սիմոնյանն էր խոսել այդ մասին, որոշակի քննարկում ունեցել եք արդեն խմբակցությունում, ինչպես վարվել այդ բացակա պատգամավորների հետ, հետագայում նաև այն սամանդրական դատարանում վիճարկել մանդատազերկության հարցը, այսպես ասած։ Ոչ, նման քննարկում ֆրակցիայում տեղի չի ունեցել։ Իսկ ձեր կարծիքը անձնական։
Իմ կարծիքով ես սազուտ իմ կարծիքն է, ես կարծում եմ բոլոր նրանք, ովքեր մանդատ են ստացել ժողովրդից, նախ պետք է հարգեն այդ մանդատը, երկրորդ պետք է հարգեն ժողովրդի ցանկությունը եւ ժողովրդի քվեն եւ վերադառնան զբաղվեն այն գործունեությամբ, որի համար ժողովուրդը իրենց մանդատ է տվել եւ ուղարկել է ազգային ժողով։ Ի վերջո, եթե նրանք ունեն հակասություններ մեծ ամասնության հետ, եթե նրանք ունեն ասելիք, ունեն հանրային հնչեղություն ունեցող բազմաթիվ հարցեր, եթե ամբողջ հասարակության ուշադրությունը գանված է ազգային ժողովին, որտեղ թիվ 1 քաղաքական ամբիոնն է, ապա ինչու ընտրել փողոցը։ Դուք պատրաստ եք ներել ձեր ընդդիմադիր գործընկերներին, ես ճակերտներում եմ ձևակերպում ներել բառը։ Գիտեք, ներել չներելու հարց չկա, ներել չներելը այդպես քաղաքական կատեգորիա չի։ Ես կարծում եմ, նրանց քաղաքական հասունությունից է կախված նրանց հետագա քայլերի եւ նրանց հետագա գործողությունների տրամաբանությունը։ Նիկոլ Փաշինյանը խորհրդանում 3 հայ տարեց, որ այս process-ները փողոցում այլևս քաղաքական չեն, լոգիստիկ են եւ այլն եւ այլն, բայց չի հերքել այն փաստը եւ ձեր խմբակցության ներկայացուցիչները բարբարաբար խոսում են եւ հանրությունը տեսնում որ 1 ամիս շարունակ շատ քաղաքացիներ զրկված են շարժի իրավունքից եւ այն խախտվում են մի շարք քաղաքացին իրավունքները։ Եթե այդ արձանագրումները նաեւ ունի գործող իշխանությունն է արում, ինչու չի բացում փողոցը Ֆրանսիայի հրապարակը, կամ ինչու չեք առաջարկում օրինակ ազատության հրապարակում շարունակեն իրենց ակցիաները, եւ իդեպ լեգիտիմ պահանջ կա դրան, երբ որ վրաններում օրինակ ներարկիչ եւ այլն գերդոզավորումից անձինք են մահանում, իրավապահամակարգը այսօր էլ հայտարարություն է տարածել, որ խոզարկությունների արդյունքում շատերի մոտ են հայտնաբերել նման թմրամիջոցներ եւ այլն եւ այլն։ Դա հանրության կյանքի համար վտանգավոր է։ Նախ ուզում եմ շեշտել, որ Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուր քաղաքացի իրավունք ունի մասնակցելու խաղաղ քաղաքական ակցիաների, բայց ուզում եմ նշել, որ ի սկզբանե այս ակցիաները կամ այս գործընթացները, որոնք տեղի են ունենում Երևանի փողոցներում, չեն ունեցել եւ այսօր էլ չունեն քաղաքական բովանդակություն։ Նրանք ընտրել են ինչ-որ վերնագիր, որը հուզում է բնականաբար շատերին, եւ այդ վերնագրի ներքո նրանք փորձում են իրենց դարավոր իղձերը իրականություն դարձնել։ Սրանով նրանք մի քանի հարց են փորձում լուծել։ Առաջինը, նախորդ ընտրությունների ժամանակ, արտախորհրդարանական ընտրությունների ժամանակ ներդնելով իրենց ամբողջ ռեսուրսը, նրանք հասկացան, որ այլևս կարծես դեպի արևամ դեպի աշուն է գնում իրենց քաղաքական գործունեությունը, եւ նրանք հստակ հասկանում են, որ հաջորդ 4 տարիների ընթացքում, երբ որ նաեւ ստեղծվեն եւ ձևավորվեն նոր քաղաքական միավորումներ, ապա մյուս խորհրդանական ընտրություններում ամենայն հավանականությամբ նրանք կկնքեն իրենց քաղաքական մահկանացուն։ Եվ ինչպես իրենց որոշ ներկայացուցիչներ, խոսելով ժողովրդի անունից, այնուամենայնիվ այսպես տարաբաժան, ջրբաժան է դնում իր եւ ժողովրդի մեջ, ժողովրդին անվանելով ժեղ, ժողովրդին անվանելով տգեր, տգետ բիո զանգված, ժողովրդին դե թուրք անունը, անկեղծ ասած, ես չեմ ուզում այդպես շեշտել, որովհետեւ վերջին 1.5-2 ամսում Հայաստանի Հանրապետությունում այդ ազգի անվանումը երևի ավելի շատ է հնչել, քան Թուրքիայի ամբողջ պատմության մեջ, հենց իրենց պատմության դասաժամերին այդ անվանումը ավելի, ես չգիտեմ սրանով ընդդիմությունը ինչ հարց է լուծում։ Ամեն դեպքում դարձյալ էմոցիա է, դարձյալ քաղաքական որևէ տրամաբանություն այս ամենի մեջ չկա։ Ասածս այն էր, որ ժողովրդին անվանելով ժեղ, ժողովրդին անվանելով տգետ, ժողովրդին ավելի էժան դասելով, քան իրենց հակած հակուստն է, ժողովրդին համեմատել արդեն հակած Բոթասի հետ, սա խոսում է այսպիսի մի տերմին կա արևմուտքում, second hand։ Ես կարծում եմ, ոչ միայն իրենց խոսքերը, ոչ միայն իրենց հայտարարությունները, ոչ միայն իրենց ընդհանրապես այդ ձևակերպումներն են second hand իրենց հակուստի եւ այլ էլեմենտների հետ կապված, այլեւ իրենց ամբողջ քաղաքական գործունեությունը։ Հայաստանի Հանրապետությունում second hand-ը հենց մնում է երկրորդական հատվածում, եւ բնական է, որ առաջնային հատվածում մղվելու են ավելի առողջ մտքեր, ավելի առողջ քաղաքական ուժեր, եւ ինչ վերաբերում է ձեր ասացին, ես նախորդ իմ հարցազրույցի ժամանակ հնարավորություն եմ ունեցել ասելու, եթե մարդիկ որոշել են խայտառակվել մինչև վերջ, ինչու նրանց խանգարել, թող խայտառակվեն մինչև վերջ։ Այսինքն, ինչպես Փաշինյանը ասում, մինչև քոքը մաշվեն իրենք իրենց։ Այո, նրանց քաղաքական առաջնորդը հարության նյարդերը ամուր են, ցույց տվեց այս ժամանակը, բայց անսպարճ են։
Բնական է, որ անսպարտ չեն, իսկապես մեզ էլ են այդ դժգոհությունները հասնում, բայց ես հողում արեցի Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, բնականաբար սահմանադրությունից այն կողմ ոչինչ չկա, մյուս կողմից նրանք անընդհատ սադրում են, և դա նրանց մեծագույն ցանկությունն է ամեն դեպքում ունենալ բախումներ և արյունահեղություն անել, նախ դա նրանց գործելաոճն է, որովհետև մենք տեսնում ենք, թե ովքեր են կանգնած այդ շարժման շարքերում, բոլոր նրանք, ովքեր պատասխանատվություն են կրում ուղիղ կամ անուղակի հոկտեմբերի 27-ի համար, մարտի 1-ի համար, 2007 թվականի ակցիաների համար, որ բռնի ուժով ցրեցին, եւ նրանք ցանկանում են, որպեսզի մենք էլ մեր իշխանությունների նյարդերն էլ տեղի տան, եւ մենք էլ օրինակ ջրցաններ հանենք կամ մահակներով ոստիկաններ հանենք քաղաքացիների դեմ, մի խոսքով նրանք ուզում են բախում, որպեսզի հավասարության նշան դնեն իբր մեր եւ նրանց մեջ, սակայն պետք է նշեմ, որ մեր նյարդերը ամուր են քարիցել, մենք ունենք տարբեր արժեհամակարգեր, եթե դուք տեսնեք այսօր էլ ընդդիմության համակիրներից մեկը Ռուբեն Հակոբյան անուն ազգանունով, որը իրեն և իր անցած ճանապարհը պարզապես 1-2 սեռական հայհոյանքով, որոնք հնչեցրել էր ազգային ժողովի կրթության և գիտության հանձնաժողովում, այսպես իջիկ դարձրեց, այսօր նա դարձյալ բռնության կոչ անել, ասելով, որ ինչպես տեսնում եք, այսպես խորհուրդ է տալիս իր համակիրներին, իր գաղափարակիցներին, ասելով, որ ինչպես տեսնում եք, այս ակցիաները արդյունք չեք տալի, չեն տալիս, և ես կարծում եմ պետք է գնալ ավելի կոշտ միջոցների, ես սա ինչ է, եթե ոչ իզեն իրենց լեզվով ասած, բերելով ավելի հասկանալի հայրենի, ես կարծում եմ, որ այս հարցով պետք է զբաղվեն իրավապահները, և Հայաստանի Հանրապետությունում նորից եմ ուզում նշել, որևէ քաղաքացու քթից արյուն չի գալու, որքան էլ որ դա նրանց ամենամեծ ցանկությունն է, և հավասարության նշան երբևէ չի դրվելու մեր և նրանց միջև։ Տիկին Ստեփանյան, այս օրերում նաև այս փրկչական առաքելությունը այս ուժերը փորձում են տարածել դրսում, Սփյուռքում, ես առաջարկում եմ միասին մի տեսանյութ դիտենք, վերադառնանք։ Երջույթ Շուշան Պետրոսյանը Նյու Յորքում մակում Հայաստանի ներկայացուցչության առջև ակցիա է իրականացնում։ Այս օրերին նաև մենք տեսնում ենք, որ Դաշնակցության Միացյալ Նահանգների հայդատը եւ այլն փորձում են որոշակի առումով կրկին քաղաքական այս պրոցեսների մեջ մտնել։ Այլ չեմ խոսում այն մասին, որ վարչապետ Փաշինյանի արտասահմանյան այցերի ժամանակ որոշակի խմբեր ուղեկցում են նրան, ընդհանուր մինչև հայհոյանքներ եւ այլն եւ այլն եւ այլն, ինչպես է գնահատում այս պրոցեսը։ Խիստ բացական եմ գնահատում, որովհետև ցավոք Հայաստանի Հանրապետությունում նախկին իշխանության մաս կազմող կամ նախկին իշխանությունների այս խմբակին սպասարկող որոշ ուժեր կամ որոշ քաղաքացիներ այդպես էլ չեն կարողանում տարանջատում դնել իշխանությունների եւ մեր հայրենիքի, մեր պետության միջև, սակայն խոսում են հայրենասիրությունից, առիթից օգտվելով ասեմ, որ այդ խմբերի համար հայրենասիրությունը ամենայն հավանականությամբ չափվում է կիլոգրամներով կամ կիլոմետրերով, բայց ոչ երբեք անձնվեր եւ նվիրումով լեցուն աշխատանքով։ Ցավում եմ, որ իշխանությունից եւ ընդհանրապես քաղաքացիներից, ովքեր որ ձևավորել են այս իշխանությունը վրեժ լուծելու համար, այս մարդիկ շարունակում են վնասել մեր պետությանը, նույնիսկ տարբեր երկրներում, միջազգային հարթակներում, ինչ ասեմ, կարծում եմ Ալիևը կողջունի Շուշան Պետրոսյանին եւ Շուշան Պետրոսյանի պես մտածող տարբեր քաղաքացիների, եւ ինչն է հետաքրքիր, այս ամենը ասելով, ինչ Ադրբեջանում ջր հեղեղ տեղի ունեցավ, արդյոք Թուրքիայի որ մի պետական կառույցից 10 քար ընկավ, և ի վերջո ինչքան կարելի է էմոցիայով, պաթոսախառն ելույթներով, մթագնաց ուղեղներով ինչ-որ բանի մասին խոսել, չհասկանալով, որ ռեալ պոլիտիկը բոլորովին այլ բան է, և ռազմահայրենասիրական երկերով ցերեկույթները, որոնց մենք այսօր ականատես ենք լինում Երևանի փողոցներում, բոլորովին այլ բան է։ Ի վերջո 30 տարվա քաղաքականությունը, որոնք շաղախված էին այն կողմից նշված էլեմենտներով, մեզ ուր են բերել, հասցրել։ Ասելիք չունեմ, ընդամենը կցանկանամ, որպեսզի յուրաքանչյուր ոք զբաղվի այն աշխատանքով, որը ի վերուստ իրեն տրված է, հա կոնկրետ Շուշան Պետրոսյանը հրաշալի երկչույի է, ես կարծում եմ ինքը Հայաստանի Հանրապետության շահերը կարող է բարձր պահել տարբեր երկրներում կամ միջազգային տարբեր հարթակներում իր երկարվեստով։
Եվ ես կոչ եմ անում, որպիսի բոլոր նրանք, ովքեր որ իսկապես շահագրգռված են եւ իսկապես ուզում են, որպիսի Հայաստանի Հանրապետության շահը առաջ գնա, մի փոքր մտածեն կոնկրետ մեր ճշնամիները դարավոր, որոնցից երկուսի հետ էլ մենք փորձում ենք հարաբերությունների կարգավորում սկսել եւ ավելի կառավարի դար, կառավարելի դարձնել նրանց գործողությունները, ավելի զգոն, ավելի սթափ, ավելի ուշադիր, ավելի մեծ ակնածանքով մեր այդ բանակցությունների սեղան կնստեն, տեսնելով այս վիճակը ինչ տեղի է ունենում պաշտոնական Երևանում եւ Հայաստանի Հանրապետությունում, թե այն վիճակը, երբ որ կտեսնեն, որ երկրի առաջի դեմքը կամ բոլոր բանակցող մարդիկ, ովքեր որ գնում են այս խիստ կարևոր բանակցություններին, ընդդիմությունն էլ մի կողմ դնելով տարաձայնությունները, այո, որ երկրի դիմադրողականության հիմքն է, այո, դիմադրողականության հիմքն է, դու շատ ճիշտ ասացիք, որովհետեւ իհարկե կլինեն հարցեր, որոնք դեպքում մենք չենք ունենա համաձայնություն, կունենանք հստակ քաղաքական տարաձայնություններ, բայց չէ որ կան հարցեր, որոնք մենք պետք է բացարձակ կոնսենսուսի մեջ լուծենք։ Այն ինչ տեղի ունենում այսօրվա Հայաստանում, այն ինչ տեղի ունենում Երևան քաղաքի փողոցներում, պատերազմից հետո Հայաստանի Հանրապետությունին ամենաքիչն էր պետք։ Ես ցավում եմ, որ Հայաստանի Հանրապետություն ունի նման ընդդիմություն, ցավում եմ, որ ընդդիմության շարքերում կան մարդիկ, ովքեր ոչ մի կերպ չեն ընդունում իրենց սխալները եւ ցավում են բոլոր այն օրենսդիրների համար, ովքեր իրենց կարևորագույն աշխատանքը ազգային ժողովում թողել են եւ մաս են կազմում այս գարնանային հյուրախաղերի։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, կարևոր շեշտադրումների։ Ես մեր դիտողներին հիշեցնեմ, տաղավարում հյուրընկալել էի ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Լիլիթ Ստեփանյանին։ Իսկ մենք շարունակում ենք գլխավոր իրադարձություններին հետևել առաջին լրատվականի ուղիղ եթերում։